Ազգային ժողովի մեծ արգո նախագահ հարգելի գործընկերներ այնպես տացված որ այնքան կարևորեցինք այս նախագիծը որ դառնում է որ 3 ընդ терցումով են քննարկում ազգային ժողովում որովհետև ինչպես նախարարը իր խոսքում նշեց առաջարկում է ազգային ժողովին կայացնել որոշում հետ տանելու նախագծի առաջինից երկրորդ ընդ терցում որովհետև տեխնիկական խնդիրներ են եղել եւ ըստ էության ամբողջությամբ չեն քննարկվել բոլոր առաջարկները որոնք մյուս պատգամավորները եւս ներկայացրել են ինչը հնարավորություն կտա շահել որոշակի ժամանակ ել ավելի նոր առաջարկներ որովհետեւ կարծես մեր իմ քայլը խմբակցությունից եւս գործընկերներ նոր գաղափարներ ներկայացին ես ընթացքը լավագույն առիթն է որเปզի նոր մտքեր գեներացնենք եւ եթե դրանք Աստեհության բխում են նախագծի եւ օրենքի նախագծի տրամաբանությունից չեն ցածանում որ կրկին փոփոխություններ կլինեն։ Բացի այդ, ինչպես Հովանես Հովանեսյանը նշեց, կրկին պատրաստ ենք հանդիպել թե բուհական հաստատությունների ներկայացուցիչների հետ, թե գիտական հանրույթի ներկայացուցիչների հետ եւ քննարկել նախագիծը։ Մենք պատրաստական ենք, բայց նաև կարևոր է արձանագրել, որ կան սկզբունքային կետեր, որոնց շուրջ անգամ երկարատև քննարկումները, կարծում եմ, այն օ ամենայնիվ որովե փոփոխության չեն մերելու։ 5 4 բարիծիտը պահպանվելու է հարգելի ցուցընկերներ։ Չի փոփոխվելու, բայց հաճույքով եկեք քննարկենք, ոչ մի խնդիր չկա, եթե կը լսենք հիմնավորումը, սա Միայ, հստակ ասում եմ որ եթե սա մոտեցման խնդիր է կառավարությունը այս կերպ է տեսնում բուհերի արժունավետ կառավարման մեխանիզմը հետեւաբար դրա համար կրում է պատասխանատվություն ինչպես տիկին հովսեփյանն է նշում ժամանակի ընթացքում իմերջո 80 90-ից փաստաթղթի մասին են խոսում ոչ միայն այդ դրույթը այլև չեմ իհացառում որ շատ ու շատ այլ դրույթներ կրկին փոփոխելու կամ լրամշակելու անհրաժեշտություն կլինի ի վերջո զրոյից գրված նախագիծ է եւ չգիտենք իրավակիրար պրակտիկային որ դրույթը ինչպես է աշխատելու այս պահին մեր մտածումը այս է բայց հաճույքով եկեք քննարկենք կրկին ծիրով կլսենք նոր առաջարկներ ինչ խնդիր նաեւ առաջիկայում մենք կնախաձեռնենք եթե ցանկություն կլինի իհարկե ռեկտորների մոտ իդենց այդ հանդիպում բոնին կհրավինենք նաեւ նախարարին կրկին մասնակցելու Ա ինչպես նաև, քանի որ խոս գնաց նաև գիտության ֆինանսավորումից, նաև առաջարկ արաչարկենք նախարարի գլխավորությամբ գիտության կոմիտեին նախագահի մասնակցությամբ եւ գիտության բյուջեի եւ ֆինանսավորման ղարտացման ջատագովների, երիտասարդ ենթոսիասթ գիտնականների ներգրավմամբ քննարկել նաեւ այդ հարցը որովհետև այս դեպքում ցույց տվեք չհամաձայնել գործընկերոջը ասեց խոսքը չի գնում այն մասին, որ կառավարության հայեցողությամբ է սահմանվելու։ Խոսքը գնում է թե որ օրենքով պիտի սահմանվի։ Կրկին որոշում կայացնողը մենք ենք։ Գիտության տրամադրելի պետական հัดկացումների վերաբերյալ որոշում կայացնողը այս ինստիտուտն է։ Մենք միասին՝ բյուջեի մասին օրենքով։ Պարզապես 3 փոխվարչապետը իր խոսքում նշում էր, որ ոչ թե առաջարկում են գնել այն մեխանիզմը, որ այս օրենքում հնայով կամ բյուջեի ծախսային մասով սահմանաչափ հաստատվի, այլ բյուջեի մասին օրենքով հաջորդ տարվա մենք կտրուկ աճ նախատեսենք։ Հետևաբար խոսքը կառավարության հայեցողության մասին չի։ Ոուսամ ինձ կներեն համարձակությանս համար, համար կառավարության գործընկերները, բայց էստեղ վճռորոշ ասելիք ունենք նաև մենք։ Մենք ենք ընդունելու այդ օրենքը։ Ուստի եւ առաջիկա 1-ի շափատվա ընթացքում նաև գիտության ֆինանսավորման վերաբերյալ եւս մեկ քննարկում պատրաստակամ ենք հանձնաժողով անցկացնել։ Շնորհակալություն այս հնարավորության համար։